Շարունակում ենք հետևել մարզում իրականացվող հիշատակի հարարողություններին, եթերում մոլորակի հատուկ թողարկումն է, բարև ձեզ։ Այսպիսով հիմա խոսելու ենք էստոնական արական երգչախմբի բացառիկ համերգի մասին Վանաձորում, այն նվիրված է անմեղ նահատակների հիշատակին, շարունակում է Վաչե Մատինյանը։ Հայաստանում մեկնարկել է Երևանյան հեռանկարներ միջազգային երաժշտական 16-րդ փառատոնը, որին մասնակցում են երգչախմբեր տարբեր պետություններից, ինչպես նաև Հայաստանից։ Փառատոնին երկրորդ անգամ մասնակցում է նաև էստոնական ազգային արական երգչախումբը։ Փառատոնի հիմնադիր նախագահ ծնունդով վանաձորցի Ստեփան Ռոստոմյանն է, վերջինս ամեն ինչ անում է, որպեսզի վանաձորցի հանդիսատեսը եւս անմասն չմնա միջազգային մակարդակի փառատոններից։ Ուստի մինչ փառատոնի անցկացումը էստոնական ազգային արական երգչախումբը իր կատարումներով հանդես եկավ վանաձորի Էդվարդ Կզարթմյանի անվան երաժշտականի դահլիճում։ Փառատոնը անցկացվում է Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի բարձր հովանու ներքո, աջակցում են Հայաստանի եւ Էստոնիայի մշակույթի նախարարությունները։ Երաժշտական փառատոնի գլխավոր մենեջեր Սոնա Հովանեսյանը նշեց, որ մասնակցում են միայն Եվրոպայի լավագույն երգչախմբերը։ Այս տարվա փառատոնը նվիրված է հայոց ցեղասպանության 101-րդ տարելիցին, հավելեց վերջինս։ Քանի որ հեռանկարներ փառատոնը Հայաստանը հրավիրում միայն աշխարհի լավագույն կատարողներին, այստեղի ունկնդիրները ամբողջությամբ արժանի են նման երաժշտություն լսելու եւ մենք պիտի փորձենք հնարավորինս հաճախակի կազմակերպել այս համերգները Վանաձորում։ Էստոնական ազգային արական երգչախումբը հիմնադրվել է 1944 թվականին դիրիժոր Գուստավ Էրնեսաքսի կողմից, ով Էստոնիայի երգչախմբային արվեստի երաժշտության առաջնորդն էր։ Արական երգչախումբը, որը սկզնապես երգում էր ակապելլա, այժմ համաշխարհային համբավ ունեցող պրոֆեսիոնալ երգչախումբ է։ Այն 2004-ին արժանացել է Գրեմի մրցանակին խմբերգային երաժշտական անվանակարգում։ 50 հոգանոց երգչախումբը Հայաստան է այցելել Հայաստանի և Էստոնիայի մշակույթի նախարարության հովանավորությամբ։ 2011-ից երգչախմբի դիրիժորն է Միկու Էլոյան, ով երկու անգամ փառատոնի շրջանակներում եղել է Հայաստանում։ Վերջինս նշեց, որ թե առաջին և թե երկրորդ այցերի ժամանակ հայ ժողովուրդը եղել է շատ բարեհամբույր։ Պետք է նշեմ, որ սա այդքան էլ բնական և հաճախ հանդիպող երևույթ չէ, որի առնչությամբ անչափ տպավորված եմ։ Պետք է ասեմ, որ Եվրոպական միությունը թերևս խնդիրներ ունի հայոց ցեղասպանությունը ընդունելու հետ կապված, բայց ես խնդիր չունեմ, քանի որ այն համարում եմ փաստացի պատմական փաստ։ 14 կատարում 3-ը հայերեն լեզվով։ Այս երգացանկով երգչախումբը հանդես եկավ Վանաձորցի հանդիսատեսի առջև։ Հայերեն կատարումները երգչախումբը ինքնուրույն է որոշել։ Ընտրվել են Կոմիտասի 3 պատարայքից Խորհուրդ Խորհին եւ Քրիստոս Պատարեկյալ ստեղծագործությունները։ Իրենք հայալեզու ծրագիր են արել, դա իրենք վաղուց են արդեն կատարում Կոմիտասի պատարակից, Եկմալյանի պատարակից։ Thank you.
Երկչախմբի անդամ Կապոչենը Հոնկոնգից է, երկչախմբում է արդեն մի քանի տարի, վերջինս առաջին անգամ է Հայաստանում և շատ տպավորված է Հայաստանի բնությամբ։ Հաշվի առնելով, որ հայերեն ու չիներեն աշխարհի ամենաբարդ լեզուներն են, չինացի երկիչը նշեց, որ հայերեն սովորելուց որոշակի բարդություններ են առաջացել, բայց ամեն ինչ հարթվել է։ Իհարկե, հայերեն սովորելու ընթացքում խնդիրներ առաջացան, սակայն ինձ համար հաճելի փորձություն էր, և իհարկե մեծ պատիվ հայերենով որևէ ստեղծագործություն կատարել։ Կապոչենը ներողություն խնդրեց իր երկրի կառավարության անունից, որ այսքան տարի անց դեռ չեն ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Ես հավատում եմ մարդու իրավունքներին, ըստ ինձ սխալ է սեփական շահերի համար սպանել և փորձել ոչնչացնել մի ամբողջ ազգ։ Երևանյան հեռանկարներ միջազգային փառատոնի շրջանակներում երգչախումբը հանդես կգա ապրիլի 25-ին Երևանի Արամ Խաչատյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում, մինչ այդ նրանք հայկական կատարումներով հանդես կգան Ծիծեռնակաբերդում հայոց ցեղասպանության 101-րդ տարելիցին նվիրված միջոցառումների շրջանակներում։ Ի դեպ, երգչախումբը բազմիցս կատարումներով հանդես է եկել ցեղասպանությանը նվիրված միջոցառումներում, դրանցից մեկն է 2015 թվականին 7 պետություններում անցկացվող «Քեզ հետ Հայաստան» խորագրով միջոց Հարումների շարքը։
անցյալ տարի մեր փառատոնը իրականացնում էր Քեսեթ Հայաստան մեծ համերգաշարը, երբ որ աշխարհի 7 երկրներում համերգներ էին անցկացվում ցեղասպանության նվիրված, եւ մենք ներկա ենք եղել Տալինում, Էստոնիայի այս եկեղեցում իրենք երգեցին այդ ծրագիրը, եւ շատ այդպես դժվար է նկարագրել, թե ինչքան հուզիչ էր, որ Սուրբ Սուրբը եւ այլ մեր հոգեվոր երգերը հայերեն լսեցինք իրենց կատարմամբ շատ բարձր որակի։ Առաջիկա տարիներին ոչ, բայց հեռու ապագայում երգչախումբը նորից կայցելի Հայաստան, հեռանալուց առաջ խոստացան պատվավոր հյուրերը։ Բաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Այսքան այս թողարկման համար, հաջորդ թողարկումներում կանադառնանք այլ արարողությունների, եւս մնացեք մեզ հետ, շարունակեք դիտել Ֆորտունա։